Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցը արդեն միակ տեղը չէ, որտեղ բուժվում են կորոնավիրուսով վարակված մեր քաղաքացիները։ Մենք ունենք արդեն ծավալված շուրջ 5, նույնիսկ 5 բուժհաստատություն, եւս 2-ում մարզային կան հատուկենտ թվով, ավելի քիչ թվով պացիենտներ։ Կախված նրանից, թե որքան են ծանրաբեռնվելու հիվանդանոցները եւ ինչ ծանրության դեպքեր են այստեղ պահելու, հնարավոր է լինեն ռազմավարական փոփոխություններ։ Արդյոք բոլոր թեթև եւ առանց սիմպտոմների դեպքերը մնալու են հիվանդանոցում։ Փոփոխությունների վերաբերյալ Արսեն Թորոսյանը կտեղեկացնի։ Ուզում եմ ասել, որ ամեն դեպքում այլ հիվանդանոցներ գնում են գրեթե ասիմպտոմ դեպքերը, պացիենտները, երբ որ որևէ սիմպտոմ չունեն, իսկ այն քաղաքացիները, որոնք ունեն թեթև սիմպտոմներ, շարունակում են մնալ Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցում։ Պարակակիրները Հայաստանում 160 են, որոնցից 11 մարդ թոքաբորբ ունի։ Հիվանդներից 3-ն ինտենսիվ թերապիայի բաժանմունքում են, սակայն նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Մեկուսացված անձանց թիվն անցնում է 600-ը։ Առողջապահության նախարարի կարծիքով այս ռեզերվը արդեն ավարտվում է։ Մենք պետք է արդեն մեր կանխարգելիչ գործողությունները պայմանավորվենք ինքնամեկուսացումով, որի մասով իհարկե հիմա էլ են արվել գործողություններ, բայց փորձը ցույց է տվել, որ մեր հարգելի քաղաքացիները միշտ չէ, որ հասկանալով կամ գիտակցելով վտանգը, հետամուտ են եղել այդ ռեժիմի պահպանմանը։ Առողջապահության նախարարը կրկին կոչ արեց հետևել արտակարգ ռեժիմին, պահպանել անձնական հիգիենան։ Արմենուհի Հովսեփյան, Հայլուր։